Ես Լենան եմ, ես ազգությամբ ես Դի եմ, ես այն աղջիկներից եմ, ով սովորում է համալսարանում։ Ես ապրում եմ մի գյուղում, որտեղ կա մի կարծրատիպ, որը փորձում է ազդել մեր մտածելակերպների վրա։ Կարծրատիպի պատճառով շատ աղջիկներ զրկվում են լիքը բաներից։ Մեր գյուղում եսդի աղջիկները զրկվել են կրթությունից, նրանք զրկվել են իրենց մանկությունից, նրանց ամուսնացրել են 14-ից 16 տարեկան հասակում։ Ես փորձեցի զոհ չգնալ այդ ամեն ինչին ու կարողացա հաղթահարել կոտրելով կարծրատիպերը։ Ես ընդունվել եմ Երևանի պետական համալսարան, որպեսզի ինչքան հնարավոր է շատ տեղերում բարձրաձայնեմ այս խնդրի մասին ու վերջապես մի նորմալ լուծում գտնեմ։ Այդ երեխայի համար ամենահավոր բանն է, որ կարա իր հետ պատահի, երբ իր ծնողը իրեն չի հասկանում ու անում են բաներ, որ իր կամքից անկախ է, իրեն զրկում են մանկությունից, իր ձեռքից դնում են խաղալիքը ու ամուսնացնում են այնպիսի մի մարդու հետ, որը հնարավոր է իրեն ներդաշնակ չի ու որն է կանգնեցնում է շատ խնդիրների առաջ։ Իսկ ոնց դու կարողացար այդ կոտրել։ Ես ուղղակի կարծում եմ, որ ունեմ չափազանց լավ ծնողներ, ովքեր դեռ փոքրուց լսել են իմ կարծիքը։ Եթե օրինակ մեր համայնքում ծնողները մի քիչ ավելի շատ զրուցեն երեխաների հետ, հիմնականում աղջիկ երեխաների հետ, ծնող երեխա շփումը մի քիչ շատ լինի, ինձ թվում է նման խնդիրները այս եղանակով են կարող են լուծվել։ Երբ դու առաջին անգամ իմացար, որ դու եսդ ես ու բաղամուսություն կա։ Ես առաջին անգամ իմացա 5 տարեկանում, երբ դպրոցում ինձ նեղացնում էին իմ ազգության համար, ես չգիտեի, որ ինչով եմ էլի տարբերվում։ Վերջապես փորձեցի կիսվել ծնողներիս հետ, իրանք ասեցին, որ մենք ունենք շատ մեր ազգում կան շատ կարծրատիպեր, այսինքն մեզ չեն ընդունում հիմնականում մեր մտածելակերպի կարծրատիպերի համար։ Երևի այդտեղից։ Ու վաղամուսնությունների մասին իմացա, երբ 12 տարեկան էի, իմ աչքի առաջ քրոջս արցունքն աչքերին ամուսնացրեցին։ Առազատ քրոջ։ Քանի տարեկան էր։ Ինքը 18 էր, բայց ուզում էր սովորեր։ Իսկ էլի դեպքեր գիտես, որ օրինակ քո ընկերուհիները, ես դի ընկերուհիները։ Հա, իմ ընկերուհիներից անունը փոխած ասեմ Խանեն, ինքը դպրոցում շատ լավ էր սովորում, մենք միասին որոշել էինք, որ կլինենք դպրոցի այդ ժամանակվա դպրոցի ամենալավ սովորող երկու եսդի աղջիկները։ Այնպես ստացվեց, որ մի օր, արդեն երկու շաբթի էր, մենք պետք է դասի գնայինք ու այդ օրը մեր մոտ շատ կարևոր հանդիպում էր մարզից ինչ-որ մարդկանց հետ ու մենք միջոցառմանը պետք է ներկայանայինք։ Այդ օրը Խանեն դասի չեկավ, միջոցառումը անցավ, ոչ ոք կարծես չէր հիշում Խանեին, ոչ ոքին հետաքրքիր չէր, ինչի չի գալիս, ինչ է պատահել։ Ես իր հետ կապնվեցի ու ինքը ասաց, որ իրեն նշանել են ու դժվար էլ ինքը դպրոց գա, որովհետև ամոթավոր նշանված աղջիկը դպրոց է գալիս։ Իսկ իր հետ դեռ շփվում ես, ինքը քեզ ինչ-որ բան պատմում էր։ Իր հետ հիմա շատ քիչ ենք շփվում, որովհետև իր վրա ընկածամ մի մեծ ընտանեկան հոգս։ Ինքը պատմում է, որ կարող է հարմարվի, այսինքն իր երազած ամուսնությունը չի, բայց այնպիսի պայմաններ են, որ կհարմարվի, կփորձի հարմարվել։ Նու ինքը ապրում է մի ընտանիքում, շատ մեծ ընտանիք է, 12 հոգուց բաղկացած ու այնտեղ ֆիզիկական աշխատանքը ուղղակի կարելի ասել շատ-շատ է։ Ինքը չէր պատկերացնում, որ նման բեռ է իր սերին ընկնելու ու պատրաստել չէր դրան։ Այդ ամեն ինչը հնուց է եկել, բոլորը կարծում են, որ այդ ավանդույթ է, սակայն այդ ավանդույթ չի, այդ ուղղակի սովորույթ է, բաց սովորույթ է։ Ծնողները կարծում են, որ նման քայլով կարողանան ոնց որ պահեն ազգային ինքնությունը, չեն կորի, կտարբերվեն ինչ-որ բանով, բայց այդ ամենասխալ բանն է, որովհետև դրանով չի կորում ազգը, եթե դու լեզուդ լավ գիտես, փորձում ես ազգապահպան ինչ-որ քայլեր անել, հաստատ վաղ ամուսնությունը կամ օրինակ 20-ամյա աղջիկը, որ ամուսնանա, այդ չի լինի, որ ինքը հեռացել է իր ազգային ինքնությունից։
Այսինքն երեխեքին ծնողները ամուսնացնում են, որովհետև վախենում են, որ իրանք իրենց արհեստությունը կկորցնեն, եթե 20 տարեկանով ամուսնան։ Բացի դա, իրանք մտածում են, որ ինչքան երեխան մեծանում է, այդքան ինքնուրույն է դառնում, սկսում է մտածել, սկսում է ձգտել ինչ-որ բաների, ուսումնասիրում այդ իրավունքները ու մտածում են, որ եթե աղջիկը այնց շատ տեղեկացված լինի իր իրավունքներից, կսկսի քիչ ենթարկվել։ Դրա համար փոքրուց ամուսնացնում են, որպեսզի երեխաները դաստիարակվեն այն ընտանիքում, որտեղ պետք է ապրեն հետագա կյանքը։ Բայց ինչի՞ է այդպես, այսինքն ինչի՞ չեն ուզում, որ այնց երեխեքը ձգտեն ինչ-որ մի բան։ Ամոթ է, միակ բացատրությունը կոնկրետ մեր տանը, որ ես շատ բաներ ուզում եմ, այդ նորմալ է, էլի, որ ես այդ ուզում եմ, ձգտում եմ դրան, միակ բացատրությունը թե ինչի՞ չէ, այդ ամոթ է։ Հա, աղջիկների հետ։ Չէ, տղաներին ինձ թվում է թողնում են իրենց ձգտելուն, եթե տղան ձգտում է, ուզում է սովորի, ուրեմն կսովորի, ինքը տղա է։ Դեպքը գիտես, որ ես դե աղջիկը ինչ-որ բանի է հասել ու իր ինքնությունը չի կորցրել ու հետո էլ ամուսնացել է հիմա երջանիկի ընտանիքում։ Կոնկրետ մեր գյուղում չեմ հանդիպել, ես ձգտում եմ այդ առաջին մարդը լինել, բայց հա գիտեմ աղջիկների, ովքեր իրենց կրթությունը, որյանց կրթությունը ավելի կենտրոնացրել են ազգայինի մեջ, այսինքն իրենց ստացած կրթությունով իրենք կարողացել են ազգային պահպանման ինչ-որ քայլեր ձեռնարկեն։ Հիմնականում այդ բարքերը շատ տատիկ-պապիկների մոտ է, որ իրենք կարծում են, որ հիմիկվա սերունդը գնալով գնում է դեպի ոնց որ տեխնոլոգիաների դարաշրջան զարգացում, ու իրանք կարծում են, որ այդ աղջիկների հետ կարաս սարսափելի բան լինի, իրանք սկսում են քիչ ենթարկվել, իրանք օգտվում են շատ տեղերից, մասնակցում են շատ քայլեր են ձեռնարկում ինչ-որ բան, ոնց որ սայլը տեղի չարժելու համար, դրա համար փորձում են ամեն ինչ անել, որ կոտրեն երեխայի մեջից այդ ձգտումը, որ հետագայում ճակերտավոր ասած խնդիրներ չառաջանան։ Այսինքն, որ դու ասում ես ենթարկվեն, ի՞նչ է դա նշանակում, ենթարկվեն ի՞նչ առումով։ Ենթարկվեն, այսինքն ընդունեն, որոնք եզդի են, ընդունեն, որոնք պետք է շուտ ամուսնանան, ընդհանրապես գյուղում աղջիկ երեխա, եզդի աղջիկ երեխայի առօրյան սկսում է սենց առավոտյան պետք է հելնես, դու սենց գործ անես, ամեն ինչին պատրաստ լինես, մեծի նման, դու պետք է միշտ սենց գաս, կապ չունի այդ երեխան 10 տարեկան է, ինքը կարող ամեն այդ ֆիզիկական բարդ գործերի մեջ էլ ներգրավված լինի։ Հիմնականում մամաներն են փորձում երեխաներին հետ պահել, որովհետև լիքը ծնողներ իրանք էլ են տարել այդ բեռը ու փորձում են որոշ չափով ազդեն այդ ամեն ինչի վրա, փորձեն, որ իրանք երեխան էլ այդ ճակատագրին չարժանանա, բայց կանանց տայինը տան մեջ այդքան էլ լսելի չի։ Լավ, դու ասացիր, որ հա 10 տարեկան աղջիկն էլ կարա օգնի, ո՞նց օգնի, որպես մեծ իրան պահի։ Այսինքն, օրինակ ես որ 12 տարեկան էի ու որ խաղալիքներ էի ուզում իմ ծնողներից, իրանք այդ նայում են ոչ նորմալ։ Իրանք մտածում են, որ դու արդեն մեծ ես, այսինքն փոքր երեխային դաստիարակում են ինձ, որ դու արդեն մեծ ես, խաղալու ժամանակը չի, խաղալը այդտեղ օրինակ է, գաղափարն է, որ երեխա լինելու ժամանակը չի, դու արդեն մեծ ես, դու պետք է համակերպվես, որ հեսա մի քանի տարի հետո ամուսնանալու ես, քո կյանքը դասավորես, պետք է ամեն ինչին պատրաստ լինես։ Ոնց է ստացվել, որ հիմա քո ընտանիքը քեզ։ Ինձ թվում է, որ իմ ծնողներն էլ են կրթված, կրթությունը լավագույն զենքն է պայքարելու համար, իրանք էլ են կրթվել, իրանք էլ գիտեն, որ այդ լավ է, որ ճիշտ չի վաղ ամուսնությունը ու փորձում են ինձ էլ տան այդ հնարավորությունը, եթե իրանք էլ տարել են, ինչի իրանց երեխան չանի։ Դու կարծում ես, որ օրինակ եթե ընտանիքում կրթված մարդ կա, ուրեմն իրանց երեխեքն են կրթվել, եթե չկա, չէ։ Չէ, եթե կրթված մարդ կա, հա, այդ ընտանիքը, այսինքն սերունի դեպի կրթությունը, իրանք հարգում են այդ որոշումը, բայց եթե չկա, իրանք կմտածեն ինչի տա պետք, մեկ ամուսնանալու ես գնաս։ Իսկ այդ աղջիկներին ասում։ Հա։ Տղաներին չէ։ Մի տնօրեն մեզ պատմում էր, որ հայ երեխեքը 8-րդ 9-րդ դասարան իրենց որպես
երեխա են պահում, բան, բայց ես թե աղջիկները այդ ժամանակը, նույն այդ ժամանակ իրենք ավելի ցենց մեծի նման են պահում, արդեն ոսկիներով, ցենց մեյքափով գալիս են։ Դու այդ նկատել ես։ Այս նկատել եմ, երբ մեր գյուղում 14 տարեկան աղջիկը նշանեցին, ինքը մատանիներով էր գալիս դպրոց, ու որ տնորենը ասեց, ինչ ես ցենց բաներ անում, դու ընդամենը 14 տարեկանից, եթե անգամ քեզ նշանել են, դու պետքա ամաչես այդ փաստից, ոչ թե ցենց հպարտանաս, որտեղ դու երեխա ես դեռ։ Ինքը ասեց, ինձ փոքրուց պատրաստել են դրան, ես պատրաստ եմ դրան, նենց չի ինձ զորով են ամուսնացրել, ես գիտեի, որ ես այս տարիքում պետք է ամուսնանամ, այդ նորմալ է մեր ազգում, որովհետև այդ մեր ավանդույթն է։ Իսկ երեխեքը չգիտեմ, քեզ չես հետաքրքրվել են, թե ոնց են պատրաստում երեխեքինը, մենակ ասելով են, որ դու հեսա պետք ամուսնաս, թե ինչ-որ ձև պատրաստում են։ Թվում է, համ հաճախակի հետ խոսալով, համ էլ մեր մոտ կա ավանդույթ, որ հենց արդեն աղջիկը մի քիչ ֆիզիկապես ավելի հասուն է երևում, միանգամից գնում են աղջիկ ուզելու, այդ ամեն ինչը նպաստում է դրան, իրանք սովորում են դրան, որ եթե այդ տարիքում եկել են, ուրեմն այդ տարիքի աղջիկը պատրաստ է ամուսնանալու, այսինքն եթե դու գիտես այդ տան մեջ կա 14 տարեկան աղջիկ ու գնում ես այդ տուն աղջիկ ուզելու, օրինակ հո 27 տարեկան տղայի համար, այդ նորմալ չի ինձ թվում, ու ավելի մեղմ ասած նորմալ չի, երբ ծնողները համաձայնվում են տենց ամուսնությանը։ Ես ականատես եմ եղել լիքը առողջական խնդիրների, շատ կանայք ու աղջիկներ 30 տարեկանում, իրանք շուտ են ամուսնացել ու 30 տարեկանում երևում են ոնց որ օրինակ 60 տարեկաններ։ Չէ, իրանք շուտ են ամուսնացել, օրինակ 14-ում ու 30 տարեկան հասակում երևում են ոնց որ 60 տարեկաններ, այսինքն այդ ազդումը համ ֆիզիկականի վրա, հոգեկանի վրա է ազդում, իրանք այդ հիմնականում բռնության զոհ են դառնում, որովհետև 14 տարեկան ամուսնացած աղջիկը չգիտի իրեն ոնց պահի, տենց ֆիզիկական ծանր աշխատանքի ժամանակ ու երբ ինքը երեխա է ունենում, հետ ծննդաբերական սթրեսներ են առաջանում ու ոչ բոլորն են կարողանում հաղթահարել այդ։ Ես աղջիկ գիտեմ, որ ինքը փորձել է պայքարել, իրեն ուզում էին նշանեին, ինքը չէր համաձայնվում, ամեն ինչ անում էր ու ստացվեց այնպես, որ իրան ուղղակի նշանը հետ տվեցին այդ մի մարդուց, նշանեցին ուրիշի հետ, այսինքն մտածում էին խնդիրը տղայի մեջ է, կարողա տղային չի հավանում, բայց իրականում խնդիրը դրա մեջ էր, ինքը ընդհանրապես չէր ուզում ամուսնանալ, ու որ արդեն նշանեցին ուրիշի հետ, ինքը արդեն հասկացավ, որ ուրիշ ելք չկա, մանավանդ որ նշանը նշանը ետ տված, ինքը տանը մնա ու չամուսնանա, լիքը բաների կբախվի, քննադատական կարծիքների, ինքը համակերպվեց, ուղղակի մեր մոտ են ասխալը, որ մենք համակերպվում ենք ամեն ինչին։ Այսինքն դու կարծում ես, որ ծնողները համ էլ, որ ծնողները չեն հարցնում, հա, երեխեքի հետ չեն զրուցում։ Հա, իհարկե չեն հարցնում, իրանք այդ երեխային եթե նշանում են, այդ աղջիկն տղան շփման իրավունք ունեն մենակ նշանվելուց հետո, ու եթե նշանվելուց հետո իրանք շփվում են ու հասկանում են, որ իրար չեն, ոնց որ ներդաշնակ չեն համապատասխանում, չեն ուզում կոպիտ ասած իրար, այդ ամեն ինչից հետո գալիս է ուղղակի հարմարվելու էլի գործընթացը, կամ պետք է հարմարվես, կամ էլ նշանը տաս ու լիքը քննադատությունների բախվես։ Ինչ կլինի, եթե աղջիկը ծնողներին ասի, չէ, չեմ ուզում ամուսնանալ, ուզում կրթվել։ Ինձ թվում է, մեր օրերում շատացել են ծնողները, ովքեր հարցնում են աղջկա կարծիքը, որովհետև վախենում են բաժանությունների հետևանքից, այսինքն այնքան են շատացել հիմա բաժանությունները, որոնք կարծում են, որ արժի մի հատ գոնե հարցնել, չնայած այդ կարծիքը, օրինակ եթե ասեն չէ, չեմ ուզում, այդ արդեն սկսում են համոզել, սկսում են էլի բան անել, որ չէ, ոնց կլինի, եթե ես մարդը ասելա, որ իրանք լավ ընտանիք են, ինչի չէ, ուրեմն լավն են հաստատ։ Հոգեբանորեն սկսում են ազդել երեխայի վրա։ Իսկ չգիտեմ, դպրոցում ինչ որ կարողա հոգեբաններ կան, որ ֆրցրուցում ես, կամ ինչ որ մի բան ուզում են անեն, որ երեխեքին տենց։ Հա, յուրաքանչյուր դպրոցում կա հոգեբան, բայց մեր դպրոցի հոգեբանը երբեք մեր եզդի աղջիկների հետ առանձին չի զրուցել, չնայած որ ես իրան մի քանի անգամ առաջարկել եմ, ինքը խմբերով դասարաններում տենց խոսում էր մեր հետ, զրուցում էր,
ու հետաքրքրվում էր առանձին աղջիկներից, բայց տենց միայն ես դի աղջիկների հետ խմբերով դասընթացներ, զրույցներ ինքը չէր անցկացնում ու ինձ թվում է ուղղակի անտարբերություն էր ուղղակի իր մոտ։ Իրանք փորձում են ուղղակի չեզոք գոտում մնալ, այսինքն իրանք իրանց խնդիրները ազգային, մենք ինչ գործում։ Իսկ կարող է ինչ-որ իրանք վախենում են, որ տնողները կարան գան իրանց հետ կռվեն, չգիտեմ ինչից են իրանք, ես համոզված եմ, որ ամեն մեկը ուզում է օգնի, չի տենա, բայց ինչ-որ վախ կա իրանց մեջ, ինչ վախ կա։ Ինձ թվում է վախել կա, որովհետև ոչ բոլոր ընտանիքներն են ընդունում այդ զրույցները, այսինքն իրանք կան կմեղադրեն, թե ինչու ես դու ուզում մեր երեխաներին, օրինակ, հեղափոխես։ Ու կբերեն էլի այդ արտահայտությունը, այդ մեր ավանդույթն է։ Դրամար, իսկ տնորենները կամ ուսուցիչները։ Նույնն էլ տնորենները, ուսուցիչները ճիշտ ասած միշտ փորձել են մեզ մոտիվացնել, կոնկրետ ես ինձ դպրոցի համար եմ ասում, մեր ուսուցիչները միշտ փորձել են մոտիվացնել մեզ, տնորենն էլ միշտ պայքարի կոչեր են տվել, բայց կոնկրետ քայլեր չեն արել, որպեսզի օրինակ ինձ թվում է վախեցել են իրանք, փորձել են չխառնվել ազգայինի մեջ։ Դեպքեր կան, որ իրանք իրոք sense օգնել են կամ ինչ որ երեխեքին sense support են արել, բայց ծնողները կամ ինչ որ մեծերը եկել ասել են մի քառնվեք, դրանից հետո իրանք sense դրամար չգիտեն ինչ անեն։ Ես ճիշտ ասած չեմ նկատի այդպես դեպքեր, բայց օրինակ դեպք մի հատ պատմեմ, կոնկրետ ինձ ընդունվելու հարցում օգնելա իմ ուսուցչուհին ու մնացած ուսուցիչները, այսինքն երբ ծնողներս ասում էին, չէ դու չես կարա, եթե ուզում ես մենակ արա ամեն ինչ, ինքը ասում էր, ես քեզ կօգնեմ ամեն ինչով, ես քո հետ կզանգեմ, մենք կպարապենք, կաշխատենք քո վրա, ու երբ պապիկս ասում էր, քեզ էլ պետք չի մի պարապի, մենք ուղղակի հեռախոսով էինք պարապում թաքուն։ Վայ, բայց ինչի՞ էր պապիկը ասում։ Ինչի համար էս պարապում, ինքը չգիտեր, որ ես պետքա բուվ ընդունվելու համար քնություն տամ, ինքը գիտեր դպրոցի քնությունները։ Ես ասում եմ, որ դպրոցի քնությունների համար եմ պատրաստվում, ինքը գիտեր, որ դպրոցում քնություն չպետք է տամ։ Ու ես ասում եմ, ես ուղղակի իմ համար եմ պարապում։ Ու որ ես գնացի քնության եկա տուն, իրան ասեցի, ինքը ասեց կամենից ուրախadir նայեց դեմքիս, ասեց, եթե դու կարեցել ես իմեսքան ասելուց, այսքան պահանջելուց հետո այդ քայլը անես, ուրեմն դու կգնաս կսովորես։ Ես ընդունում եմ այդ փաստը։ Ինքն այն ժառավիճան արտասնում, ասում հելի ուշանում ես։ Քո ընտանիքի մյուս անդամները կամ հարևանները, ես դի հարևանները դի ինչ-որ, չգիտեմ, ինչ ռեակցիա էր, որ իմացան, որ դու ընդունվել ես համարսարան։ Մեր հարևաններից, բարեկամներից եզդիները հիմնականում ողջունում, երիտասարդ ընտանիքները ես նկատել եմ ողջունում էին, ու ես նկատել եմ, որ լիքը եզդի երեխեք ինձ ամեն տեսնելուց ասում են, մենք էլ ենք սովորելու, եթե դու կարողացար, ուրեմն մենք էլ կարանք, որովհետև երբեք չեր եղել ոչ մի ուսանող մեր գյուղից, ու իրանք կարծում էին, որ ասենց աղավոր ձևի վատ կընթունեն։ Ինչքան լավ կարծիքների են բախվել, այդքան էլ վատի են բախվել։ Շատերը մտածում են, իրանք միշտ ասում են, իսկ մարդիկ ինչ են ասելու, ինչ են ասելու քո մասին, դու որ գնաս, ուրեմն դու էլ չես ամուսնանալու, որովհետև քո մոտ ձևակերպումա դու սկսում ես ճանաչել փողոցները, Երևանը, դու տանը չես մնում, այտենց աղջիկը հաստատ ոչ մեկ չի ուզենա հարց տանի։ Աղջիկ բացնելը այդ 21-րդ դարում ինձ թվում է ամենաահավոր բանն է, որ դու պատկերացնում ես, որ օրինակ դու ինչ-որ մեկի հետ ընդհանրապես քեզ չես պատկերացնում, դու սկսում ես արդեն իրան ատես, որ ինքը քեզ հանգիստ չի տալիս այդ ընտանիքը, ընդհատ գալիս են ու վախ կա, որ քեզ կարող է ամուսնացնել մի մարդու հետ, ու դու չես ուզում, չես հավանում, ընդհանրապես նայել չես ուզում, ու այդ ամենից հետո ինքը քեզ ուղղակի փախցնում, ու դու որ սպասում ես, որ հեսա քո ծնողները կգան քո հետևից, դու կգնաս տուն, դու իրենց կարիք ունես, այդ ծնողները չեն գալիս ուղղակի, որովհետև փախցրած աղջկան հետ տանել չի կարելի ամոթա։ Ու դու ստիպված էլի փորձում ես համակերպվել, եթե չես համակերպվում, լինում են բաժանություններ, դու դառնում ես ֆիզիկական ուժի զոհը։ Իմ բարեկամներից մեկին 2 ամիս առաջ փախցրեցին, այն էլ զարգացած երկրում, Ռուսաստանում, ու իրանք որ գնացին դիմեն ոստիկանություն, ոստիկանությունը ուղղակի ասաց, մենք իրավունք չունենք իրան բռնելու կամ աղջկան հետ բերելու այդ
Այդ զարգացած երկրում ոստիկանական 16 նույն իրենք պատճառը բանել էին, որ աղջկա անձնագիրը ձեր մոտ չի, աղջկա անձնագիրը պայուսակում էր, իր հետ տարել էին, ու ծնողները ասում էին, մենք տվյալներ կտանք, մենք ուրիշ տվյալներ կտանք, մենակ երկու ժամվա մեջ գտեք մեր երեխան, ենք հրաժարվել էին օգնել իրենց, ու քանի որ քաղաքից քաղաք էին տեղափոխել, այդպես այդ աղջիկը արդեն ստիպված է համակերպվել այնտեղ։ Հիմա հարսանիք են անում։ Նու իրանք արդեն բարիշել են, նու միջեն հիմա չեն համակերպվում, որ իրանց աղջիկը, այդպես իրանց աղջիկան տարան, ինքը գիտեին, որ այդ աղջիկը երեխա է, ինքը ամեն իրիկուն տենց իր արջուկները պիժաման հագնում պարկում էր, ինքը շատ երեխա էր, ինքը դեռ պատրաստ չէր հաստատ, իրան բոլոր ճանաչողները գիտեին, որ ինքը դրան պատրաստ չէր, ու հիմա ես պատկերացնում եմ ինքը ինչքան է տանջվում այդ տան մեջ, բայց ոչ մի բան չի ասում, որ համ ծնողներին, ծնողները վադրության մեջ չմտնեն, համ էլ չխորտակի իրեն։ Հա, իրանք վախենում են կողքի կարծիքներից, ոչ թե վախենում են, նո, ամաչում են, իրանք իրանց հպարտությունը այնքան շատ է, որ իրանք, ես կարծում եմ, որ իրանք այդ համայնքին ավելի շատ են լսում, հասկանում, քան իրանց երեխային, եթե իրանք սկսեն ավելի շատ սիրել երեխային, ոչ թե լսել համայնքին, այդ կարծատիպերը կկոտրվի, որովհետև եթե աղջկան փախցրել են, ինքը չի ուզում, այդ ընտանիքը դժբախտ է, այդ արդեն դժբախտ է, որովհետև աղջիկը չի ուզում, կողմերից մեկը չի սիրում մյուսին, ու ինձ թվում է այդ նման հարաբերությունների վրա ընտանիք չի կարա ձևավորվի, եթե ձևավորվի էլ շատ դժվար մթնոլորտում։ Երբ 14 տարեկանում ամուսնացնում են, դենց կոպիտ ասած ոսկի սարեր են խոսք տալիս, մենք ձեր երեխային լավ կնայենք, մենք գիտենք, որ ինքը երեխա է, նու կփորձենք շատ բաներից զերծ պահել, չենք թողնի շատ այդ ֆիզիկական աշխատանքով տարվի, բայց հարսանիքի երրորդ օրը արդեն իրենից պահանջվում է առավոտ շատ շուտ, նույնիսկ գիշերով արթնանալ, անել բոլոր տան գործերը, քանի ընտանիքի մյուս անդամները քնած են, պատրաստել ճաշը, այդ ամենը հիմնականում գյուղերում, ինձ թվում է քաղաքի զանգվածը չի շարժվում այդ կարծրատիպերով, ու չի ընդունում դրանք։ Ես առաջին անգամ, որ գնացի համալսարան, տեղ սաղ ամբողջ կուրսին հավաքել էին մի շենքում, մի քանի հոգի գիտեին արդեն, որ ես ESD եմ, մենք Բաքում հասցրել էինք ծանոթանալ, ու առաջին բանը ես Լենան եմ, ես ազգությամբ ESD եմ, դեր, ու որ արդեն ներկայանում էինք, ասում էին պատմեք ձեր մասին, նո, ոչ թե երկար, ասեցին, քանի որ մարդիկ շատ են, ամեն մեկը թող իր անունը ասի, հենց իմ հերթը եկավ, ես ասացի, ես Լենան եմ, ես ազգությամբ ESD եմ, ու երբ ես ասացի, ես ազգությամբ ESD եմ, այդ ամբողջ դահլիճը, որ ուսանողներ էին, դեկանները, փոխդեկանները, իրանք ասես բոլորը պտտվեցին ու նայեցին իմ վրա, ես կանգնել էի մեջտեղում ու ես գացի, ոնց է, ասես չորս կողմից լրիվ իրանց հայացքներով իրանք ինձ են նայում, ու այդ արտահայտությունից հետո բոլորը սկսեցին հարցեր տալ, բա ոնց է, որ դու չես շուտ ամուսնացել, ձեր ազգում չի թույլատրվում, ձեր ազգում բարեկամական ամուսնություններ են լինում, ձեր ազգում աղջիկներին չեն թողում իրանք պայքարեն, ազատ լինեն, ասացի, այդ արդեն ընտանիքներից է գալիս, լիքը մարդիկ էլ հարցրեցին մեր ավանդույթներից, հիմնականում հարսանիքներից, իսկ դասախոսներից, դեկաններից ասացին, որ ամեն ինչով պատրաստ են ինձ օգնել, մի քանիս ասացին, որ ծանոթ են մեր մշակույթին ու շատ հետաքրքրված են ու փորձում են ինձանից, ու իրանք ինձանից սպասում են ավելի շատ ոնց որ ազգայինի վերաբերյալ նյութեր, թեզեր, դասից լեկցիաների, այդպես։ Ես հիմա ընդունվել եմ Երևանի պետական համալսարան, ընտրել եմ սոցիալական աշխատանք մասնագիտությունը, որ ավելի տեղեկացված լինեմ մարդու իրավունքներով։ Հա, ես 18 տարեկան եմ, ես ավարտել եմ 12-ամյա դպրոց, բայց ես շատ քիչ բան գիտեմ իմ իրավունքների մասին, որովհետև դպրոցում մենք մեր իրավունքների մասին շատ քիչ բան ենք իմանում, այն հիմնականում մենք սովորում ենք աշակերտի իրավունքներ, պարտականություններ, մենք չենք սովորում կանանց իրավունքներ, երեխաների, փորձում եմ հիմնականում այդ գործունեությունը ծավալել մարզերում, որովհետև մարզային բնակչությունը շատ ավելի խրված է այդ կարծրատիպերի մեջ ու իրանց օգնություն է պետք, ու Հայաստանում սոցիալական աշխատանք մասնագիտությունը այդքան զարգացած չի, որ ամեն համայն կամ ամեն մարզ գյուղ ունենա իր սոցիալական աշխատողին,
որը կօգնի ոչ միայն սոցիալական հարցերով, նաև իրավական, կենսաբանական, այդպես։ Հայաստանի եզդիական համայնքում կփոխեի գյուղական համայնքի մտածելակերպը։ Գյուղերում կարծում եմ, որ եթե աղջիկը գնում է քաղաք սովորելու, իր հետ ամենասարսափելին կարա կատարվի։ Ես հիմա որ մենակ տանից դուրս եմ գալիս, ու ես որ հետո դասերից հետո տուն եմ գնում, իրանք բոլորը դուրս է կանգնած, սպասում են թե Լենան ինչ վիճակով ատուն գալու, երբ ատուն գալու, ինչ անթարապես իր հետ կատարվել, ու ես ամեն օր ստիպված եմ բոլորին պատմել, ոնց անցել իմ դասը, ինչ եմ ես սովորել, ընդհանրապես ինչ է կատարվում Երևանում, համալսարանում ինչ է կատարվում, կամ ընդհանրապես համալսարանն էդ ինչ է։ Կփորձեմ այդ կարծիքը ձևավորել, որ սովորելու միջոցով դու կարաս շատ բաների հասնես, դու սովորող մարդը կունենա ամենաամուր ընտանիքը, ու աղջիկներին մի զրկեք սովորելուց։ Այդ ամենաահավորն է, որ մեր հետ կարա կատարվի, որ ասում են չի կարելի, ամոթ է, մի արա այդ։ Who run this mother? Who run this mother?